Ողջույն ընկերներ, Զարատոյ դուել եմ խաղանում Նոնա 10 գծի գիեի հետ։ Հմի գրեմ գոու, սկսենք։ Եսա գոլդը կգցի։ Գոլդը գցեց, ես որ կումնա։ Հրես, գոլդը մեր բազայա։ Դենամ կարամ կրիշ բծրանամ։ Ես ենց խալա, սխալա, հետ, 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 հետ։ Ինքը գոլդի տեղը չի տեսել։ Տավայ կրիշ։ Կայնի, կայնի։ Ահ։ Չնայած լավ բախտս բերեց, չոտկի պասատ կարեցի, ուղիղ կայնեցի, բրցանամ վերև։ Ինչավ գոլդը, սխալ տեղակայն է ինքը։ Ես մի գոլդը ես վերցրի, ավելի ճիշտ առաջի գոլդը ես վերցրի։ Ոյ սիճարը։ Սպասենք թող հաջորդը գցի։ Գցեց արդեն։ Ես որ կոմնա։ Չէ, ես կոմերի վրա չի։ Շորտ ուրեմ է ինքը իրեք հատ գոլդա գցելու։ Ահա, ուրեն ընդի հա գոլդը։ Մի խոսքով հետո իր անկերն է իրեք հատ գցելու։ Ու տենց էլի մարդիկ կան, որ ամեք հետ իրեք հատով, երկու հատով Զարատոյ դուել եմ խաղանամ, եթե դուք էլ կուզեք, պրոբլեմ չկա։ Մի պրծանանք ես կրիշ։ Ալի չկարեցա, գոլդը իջավ։ Լա, դզբիլո։ Ես չհասցրի, լավ։ Լա, չուտես։ Վախ, ոչքերա։ Ինքը վերցրեց արավ, այդ համարյա ուտեմ է, է։ Հնել ին դեղ ու այս իշտ ավտեղ իրա, տպպ չեմ կարամ կրիշ բրտշանյամ։ Ես երորդ գոլդնա, վերջի գոլդը։ Հետո իր ընկերոջ հետ եմ խաղալու։ Դավա ես անգամ գոնե։ Ահ, բա ոնց։ Բայց ու իշ վաղ ծենց միշկան ուզում եմ բրցանում եմ, հենց գոլդի վաղ չի իլեմ էլի, թարսա էլի։ Լավ ստիկայն ենք։ Իչավ գոլդը, չեմ թողալու վերունի։ Լա չուտես, չէ, չուտես, վաղ։ Այսի չէ համարա։ Լավ, մի խոսքով մերսի գոլդեր իմար։ Հիմա ուրիշ է Զալատոյ դուել խաղկանեմ, ես գոլդը վերցնեմ, եթե դուք էլ կուզենաք 3 հատով, 2 հատով իմ հետ խաղանել, մի խոսքով պրոբլեմ չկա, անցնենք առաջ։ Իսկ հիմա խաղում եմ Զալատոյ դուել QX80-ի հետ, գոլդը գցել արդեն, ինքն էլ 3 հատ գոլդ գցելու, փորձեմ ես կրիչ բարձրանամ, տեսնենք, ստացվի, դավոյ, նորից, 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 կարացնեմ, ժամանակ ունեմ։ Լանդինայի, վայ քուարա, այս անգամ տիլի ձև չունեմ էլ։ Դավայ։ Լակայնի, քորավ լակայնի։ Պարկուրիստ գորվը ռամ էլի։ Դավայ, աշկին։ Վախ։ Ջոգի երկուսս էլ չկերակ, ասենք ինքը չկերավ, բայ ես։ Բայց շոտը կկեր էլի։ Սպասենք թող երկրորդ գոլդը գցի, առաջինը ես վերցրի։ Եթե 2 հատ վերցնեմ, երրորդ գոլդը կթողնեմ իրեն։ Դաժե կարող ավոկնեմ էլ։ Դավայ կոյնի։ Ալանդելի գոլդը նույն տեղն ա, վայ քուարա։ Բայց այդ մեկը չթզես, որ մի քիչ ուրիշ տեղը լեր։ Արա թե գնացի կայնի էլի կայնի։ Ալա ոչինչ։ Էլիևի չփորձեմ, էլ չի ստացվի, չեմ է հասցնի երևի։ Լավ տիկայն ենք։ Էն իմ ձևով վերունեմ գոլդը, տենամ կեղնի։ Գոլդի աչքը մի հատ փորթանենք։ Իչավ գոլդը, լա դավայ։ Արայ սուր թռա, չեղով։ Դեսից։ Իտե չկերավ ջոգիկ։ Օ՜, լսի չանը մոլետը արա։ Երորդ գոլդն ա գցելու ու էս վիդեոն կպահեմ, որ էլի գցող լինի գոլդ 3 հատ կամ 2 հատ, չգիտեմ։ Կմիացնեմ ընդհանուր երկար վիդեո կդառնա էլի։ Ինքը սա մա ա եղել, էս հենց ռեսպեգնի
Երրորդ գոլդը կգցի, ըհը։ Գցես, լավ, ես մի գոլդն էլ ստեղա։ Եմի կփորձեմ իրան օգնեմ, թող գա։ Սիուն Պակիստան թռնի օթը։ Չբրցանամ մի հատ էս կռիչ, մատ դա բրցանամ, բայց չեմ ուտի գոլդը։ Է։ Դավայ լա թռի։ Դավայ կայնի լա։ Ահա։ Գոլդը ի վաղ չեմ կարամ էլի բրցանամ, չի ստացվում։ Լա, ոբշեմ լա հետ գնա արագության տակ արի թռցնեմ կեր։ Գոլդի չա, վարի դե։ Արի։ Է, չես ուտա մի կեր։ Ահա լավ կերավ։ Լավ, սա վերջի գոլդն էր։ QX70, քեզ շատ-շատ մերսի։ Իսկ հիմա խաղում եմ Զալատոյ դուել կար Մեսի հետ, գոլդը արդեն գցեց։ Յուհու! Օյե, դզեց։ Ես ի՞նչ թռներ եմ թռնում։ Մրես գոլդը ստեղա։ Ես նիտրոն վերունենք, ինքն էլ ա 3 հատ գոլդ գցելու։ Միքստեղ լա սպասենք։ Տենամ կարա մոտից գոլդը վերունեմ, լա թող գցի։ Պորտը կարա շատ թռնեմ է։ Օ, գոլդը գցեց։ Վախ, չուտես, չուտես, չուտես։ Ջոգիկ։ Ես մի գոլդ ինձ։ Ստեղ կայնեմ։ Չատով եսա գրեմ, են մեկն էլ գցի։ Ես հատ հողեն մեկն էլ գցի, ես մեկը վերունեմ, ըհը, գցեց։ Տենանք ես մի գոլդ է, որ կոմնա։ Օրել էլ մի բազա, յահա։ Բայլ ուրիչ որ դիտիր, եթե ես կան տեղը չկա։ Դա զեց։ Մատ լաստիան նայենք։ Հրեն ընդեղա, ես տեղ արդեն։ Սյո, էլ ընդեղ գնալու կարիք չկա, սենց տեղ կայնենք։ Ես անգամ չէ շուտ գնալու եմ, տենամ կարամ գոլդովթից վերունեմ։ Գցեց, գցեց, դովոյ։ Աշկին, դովոյ, դզեց։ Հողի մորեմ։ Որս ես սերում կերա, ուղիղ աշկին է, իշտ չոտկի հաշվար կարի։ Եկորդ գոլդը արդեն նորից ես վերցրի։ Ես երրորդ գոլդը որ գցի արդեն գոլդը իրան կթողամ։ Ահա գցեց։ Դզեց արելի ստի այս ինչ լավ տեղ իրա գրեմ գոլդը։ Այս անգամ իրան բան կանեմ, նորից շուր կտամ, ոբշե մի բան կանեմ, եթե գոլդի կողքը կայնեմ, կթողամ ինքը վեր գունի։ Մնման ենց անեմ հանկարծ միամիտ շուտ եմ էլի, մարդ ես մեկ հետ էր միամիտ թռանք աշկին։ Այստեղ կայնենք։ Թող գոլդը լա իշնի։ Գցեց։ Գնա առաջ, գնա, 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 չեմ թողալ ուտես։ Այդ կեր, լավ, կեր, կեր։ Այլի չկեր, ավա։ Այսա ես տեմ ուտի։ Չուտես լա, տորբուս։ Ահո։ Լավ, ես մի գոլդը տամ իրան։ Ես վերջի գոլդնա։ Հուսով եմ բոլորի դուր եկավ, կոմենտներում կարող եք գրել։ Մի խոսքով, այսքանը հաջողություն բոլորին։